անտարին վազեցումը վերում է հողի թուլացման, արմատներն են պահում հողը, կամին լրացուցիչ մակերեսի շերտը տանում է, բերում է ուղակի անապատացման և դրա հետ սակավաջրության, նորից կուզենայի ձեզ հիշեցնել, նույնիսկ այսպիսի անձրևառատ տարիներ, այս տարի դեռ չեմ նայել, բայց անցյալ տարին այնքան անձրևառատ տարի էր և մենք նույնիսկ ջրամբարներ ունենք, պետք է որ դրանք բավական լացված լինեին, արդեն բավականաչափ, բայց անցյալ տարի հուլիսին ստիպված էին արդեն Սևանից լրացուցիչ ջուր վերցնել, հուլիսին սկսեց այս ակավաջրությունը, որ սովորաբար ըստ Հայաստանի բնակլիմայական պայմանների, եղած նախկին անտառային ռեսուրսների, իր ունեցած կապերի և հնարավորություն, սովորաբար սեպտեմբերից պետք է սկսել։ Մենք երկու ամիս շուտ արդեն սակավաջրություն ունենք։ Ես չեմ կարծում, որ սա այն ահազանգը չի, որը բոլորին չի պիտի վերաբերվի, բոլորիս է վերաբերվում։ Եվ առաջին հերթին երևի մեր սերնդին, որը այս ամբողջ անապատացումը տեղափոխում է ձեր սերնդի ուսերին, ցավոք սրտից։ Արդեն շատ աղքատացած Հայաստանի բնակչությունը իսկապես սովորաբար աղքատ բնակչություն օգտագործում է բնությունը, բավական անխնա ենք օգտագործում։ Դուք նույնիսկ չեք պատկերացնի, մենք արդեն ինչքան անհետացման եզրին գտնվող սովորական վայրի կանաչեղեն, ուտելի վայրի կանաչեղեն ունենք։ Միշտ Հայաստանում ընդունված է եղել վայրի կանաչեղեն օգտագործել ուտելիքի մեջ, բայց դա օգտագործել ընդունված է եղել որպես լրացուցիչ, երբեմն իսկ քաղաքներում, երբեմն նույնիսկ որպես դելիկատես, այսօր շատ հաճախ դա դառնում է հիմնական ուտելիք և գարնանից սկսած մարդիկ սպասում են այդ կանաչեղենների դուրս գալուն և այդ արմատով միանգամից պոկում են, այն ավելուկը, որ դուք ճանապարհներին տեսնում եք, չեք պատկերացնի հաճախ նույնիսկ Շուշանը, որ շատ հաճախ արմատով պոկված և արմատը հետո կտրված է, այսինքն այն, որ մարդը գիտեր իր և բնության կապը, ես իմա շատ վստահ չեմ, որ այսօր որպես գիտելիք պակասում է, բայց մեր հասարակության ընդհանուր ագրեսիան շրջապատի, մարդկանց և միջավայրի նկատմամբ սկսում է դառնալ գերիշխող վարք, և մարդը, որը նույնիսկ գիտի, թե և սովորաբար և ավանդաբար խնայողաբար է վերաբերվել իրեն շրջապատող աշխարհին, այսօր այդ ագրեսիվ վարքի թելադրանքով նույնիսկ այդ խնդիրը չի տեսնում։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ որոշ տրամաբանություն կա, մարդը, որը տեսնում է, որ երկրի ընդերքը, երկրի երեսը, անխնա է ժողովրդում, մարդը ակամա միանում է այդ վարքին, որովհետև առանց իրեն էլ այդ վերահսկողությունը չկա և առանց իրեն էլ մեկ է անխնա է օգտագործում, ևս մեկ օրինակ ձեզ սրա համար բերեմ, ընդհանրապես խորհրդային տարիներին անասունի արածեցումը կատարվում է շատ հերթականության, մի տեղ կատարվում էր, հետո դա հանգիստ էր թողնում, մեկ այլ տեղ էր տարվում, այսօր մեր արոտավայրերի մեծ ագույն մասը ընդհանրապես որևէ վերահսկողության չի ենթարկում, և ոչ թե այն պատճառով, որ չգիտեն, բոլորը շատ լավ գիտեն հետևանքները, բայց մարդիկ գազազած են, մարդիկ ջղայնացած են, հեռու տեղանասուն տանելը թանկարժը չեն կարող, և գյուղապետերը, որոնք հազար ու մի ձևերով կախված են իշխանություններից, գերադասում են լրացուցիչ չգրգռել բնակչությանը, որոնց հանդեպ իրենք միշտ ունեն խախտումներ, խախտումներ ունեն շարունակ և անընդհատ, և արդյունքում մենք իսկապես մեր միկրոմիջավայրը, ամեն մեկը սառանձին, և մեր մակրոմիջավայրը ընդհանուր առմամբ նվազեցնում ենք իր հնարավորություններից և այդ հնարավորությունները նորից գալիս են մեզ աղքատացնելու, բայց աղքատացնելու որոշակի խում մարդկանց, զարմանալի հետևողականությամբ այս փակ տարածքի 80% փակ սահմանների քիչ հնարավորություն ունեցող արտաքին աշխարհի կապի երևույթը փոխանակ այս մարդու ես քան տարիների մեր էվոլյուցիան կարծես թե պիտի բերեր ինչ-որ տրամաբանական հավասարակշռության, պիտի փորձենք հասկանալ ինչպես մեր ներքին հարաբերությունները կառուցենք փակ տարածքի իրավիճակին համար։ Մեր այս խնդիրը ընդհանրապես մեր հանրապետությունում չդրվեց, այն թողնվեց այսպես կոչված այն վուլգար տնտեսական ազատականացմանը, որը սովորաբար կարող է լինել, չգիտեմ, և ունենալ և բացական և դրական հետևանքներ, բայց որ ի վերջո հանգեցրեց մեր հասարակության թշնամացմանը, ուղղակի արտագաղթել այս փակ տարածքից և նվազագույն ռեսուրսները մաքսիմալ շահագործելու, ցանկնայինը։